Երևանի ջիմերի review-ներ, մասը առաջին։ Այսօր review ենք անելու My Gym-ը, որը Գյուրջյան փողոցի վրա է, այսինքն Մասիվ։ Առաջին հերթին ամենակարևորը՝ ապարատները։ Իրականում բավականին շատ մեծ տեսականի կա ապարատների, հիմնականում Precor բրենդն է ու համ թարմ վիճակում են, համ էլ լավ բազմազանություն կա։ Երկու հատ squat rack կա, ու ասեմ, որ շատ է դուրս գալիս էս տուռնիկը, որովհետև իդեալական հաստության է ու ընդհանրապես չի սղում։ Կա Smith machine, որը ցավոք մենակ diagonal-նի է։ Իմ կարծիքով, եթե ջիմում պետք է լինի մենակ մի հատ Smith machine, պետք է լինի ուղղահայաց, որովհետև ավելի շատ վարժություններ է սրա վրա հարմար անել։ Բայց ստեղ չգիտես ինչի մենակ diagonal-նի կա։ Shoulder press-ի ապարատ, բազմաթիվ տարբեր դոշի սարքավորումներ, օրինակ, էս մեկը դոշի վերևի համար շատ հարմար է։ Preacher station, cable-ներ, T-bar row, այսինքն ամենակարևոր բաներից upper body-ի համար ամեն ինչ կա։ Նաև կա այս սենց պրեսի ապարատ, որը ինձ շատ է դուր գալիս, հատկապես երբ գոտի ես օգտագործում, շատ ստաբիլ է դարձնում վարժությունը։ Նաև շատ կուզենայի տենայի ինչ-որ trunk rotation-ի սարք oblique-ների համար, բայց դե չկա, ինչ արած։ Ոտերի համար նույնպես ամեն ինչ, ինչ հարկավոր է, կա, տարբեր squat-ի ապարատներ, leg press, leg extension, leg curl կանգնած ու պառկած, բայց նստած leg curl չկա, ու ես ուղղակի զարմանում եմ, էլի ոնց կարելի է երկու հատ leg curl-ի ապարատ ունենալ, բայց նստած վարիացիան, որը ամենալավն է, քանի որ hamstring-ները ավելի ձգված դիրքում է աշխատացնում, որտեղ իրանք ավելի ուժեղ են, չունենալ։ Նաև կա ադդուկցիայի ապարատ, որը սակայն շատ թեթև է, ինչի պատճառով ես մենակ իզոմետրիկներ եմ անում սրա վրա։ Սակայն կա plate loaded աբդուկցիայի ապարատ, որը շատ հաճելի է, քանի որ քաշի խնդիր երբեք չի լինի սրա վրա։ Կարդիոյի համար նույնպես բոլոր բազովի բաները կա, այսինքն treadmill, ellipse, հեծանիվ, ուղղակի իրար շատ մոտիկ է դրած ու նույնիսկ որ կողքդ ինչ-որ մեկը շնչում է, զգում ես։ Ընդհանուր ապարատուրան շատ բազմազան է ու ամենակարևոր բաները բոլոր մկանների համար իմ կարծիքով կան։ Բացասական կողմերից նշեմ, որ ընդամենը երեք հատիկ մատրաս կա, որոնք միշտ կեղտոտ են ու միշտ քչություն են անում։ Ու նաև չկան ռոլիկներ ու համարյա թե ոչ մի ռեզիններ։ Կա նաև սենց ազատ տարածք, ինչը շատ լավ է որոշ վարժությունների ու ռաստյաժկեքի համար, քանի որ մնացած մասերում ջիմի առհասարակ շատ տարածք չկա։ Հանդերձարանը նույնպես բավականին մաքուր ու կոկիկ վիճակում է ու նաև բավականին լավ լուսավորություն կա posing-ի համար։ Գինը ամիսը 24 000 դրամ է, ինչը, եթե չեմ սխալվում, միջինին մոտ գին է հայկական ջիմերի համար։ Ու նաև ասեմ, որ առավոտվա ժամերին այդքան մարդաշատ չի, այսինքն համարյա ինչ ուզես կարաս օգտագործես։ Ընդհանուր 10-ից 8 կգնահատեի, մի քանի թերությունից բացի մնացած ամեն ինչ ինձ ստեղ դուր է գալիս։